Ողջույն, այսօր շատ հետաքրքիր հանդիպում է սպասվում System of a Down խմբի բաս գիտարահար Շավար Շոդաջանի հետ։ Ուշադիր հետևեք մեր հարթման ընթացքին։ Էդգար, շնորհակալություն, որ մեզ բերել ես այստեղ, կմեկնաբանես ինքը թե ուր ես բերել երկու խոսքով և մտնենք ներս։ Շատ բարի, ողջույն սիրելի բարեկամներ, նախավսամ ձեզ շատ հետաքրքիր հանդիպում ես սպասում աշխարհահռչակ մի խմբի, System of a Down-ի մասին է խոսքը և հատկապես նրա այսպես կարկառու ներկայացուցիչ Շավո Օդաջանի, որին րոպեներ անց արդեն կարող եք տեսնել։ Ուզում եմ ասել, որ մեծ դժվարությամբ բարձրացանք այստեղ, եթե կարելի է Դավիթ այս կողմը մի պահ նկարանի, թույլատրություն էր պետք, լուրջ խնդիրներ կար, security և այլն, բայց թողեցին բարձրանանք։ Կանչես Շավարշին, թե ներս գնանք միասին։ Խնդրում եմ, ներս համեցեք, հիմա նա պատրաստվում է և արդեն կդիմավորվի։ Իսկ ինչ կապ ունեք, միասին եք աշխատում։ Համագործակցում ենք մենք և նաև շատ մոտիկ ընկերներ ենք։ Դա։ Համեցեք։ Ես հեռուստատեսին ուզում եմ ասել, որ մենք զգուշացել ենք Շավոյին, ամեն ինչ նա գիտի, որ գալու ենք այսօր և նկարահանենք և տեսնենք ինչպես նա մեզ կընդունի։ Կարծում եմ շատ։ Այո։ Նաև գիտեմ, որ Հայաստանից ոչ ոք երբևէ չի նկարել։ Էդ ջան, ո՞նց է Ջիգեր։ Բարև ձեզ։ Բարև։ Հրամեցեք։ Հայկական երկրորդ հեռուստալիք չէին սպասում հարթում։ Մենք ենք ուզում դու դուրս գաս, կարելի է։ Անպայման։ Իդեպ Շավո թե Շավարշ, ինչպես դիմեմ քեզ։ Շավով դի, Շավոյով դիմի, հետո խոսակցության մեջ Շավարշ ուզում ես կանչել։ Արոնես Շավարշա, բայց Շավո են կանչում։ Ինչու սկսեցին Շավո կանչել։ Որտեղ չէին կարում ամերիկացիները Շավարշ ասեին։ Ընդհանրապես դա է պատճառը։ Այո, բայց եւել Շա, you know, Շավարշի փոքրը Շավոնա, չէ՞։ Այո։ Ոնց որ Հայկի փոքրը Հայկո է։ Դուրս գանք, դուրսը նկարահանենք։ Ուզում եմ Ամանորի հետ կապված հասկանալ ինչ է այստեղ տեղի ունեցել, որովհետև հաղորդումը հենց Ամանորին է գնալու Հայաստանում։ Այո։ Եվ ինչ ավանդույթ է։ Ամանորին եք պատրաստում նոր տարում։ Հա, նոր տարի Քրիսմաս սկսանք եւ հիմա որ երեխեք ունեմ, ավելի մեր համար հաջուկ, you know, հաջուկա sense spanner on the love։ Ես որ առաջ ոչ գինեմ, ոչ բանսես, բաներ չի անի, որովհետև հավես չկար, քեֆս չկար, մամաս էր անում, պապաս էր անում իրանց տունը, բայց հիմա որ ես իմ տունս ունեմ, կին ունեմ, երեխաներ ունեմ, ավելի հաճույք կա տունի մեջ, ավելի ուրախ երեխեքս, երեխեքին ուզում եմ ուրախացնել։ Նոր տուն է, նոր է տեղափոխվել։ Նոր եմ տեղափոխվել մամայիս, պապայիս մոտ, որ օգնեն ինձ երեխաներս հետ և ավելի լավ է, և որ մի քիչ մեծանում է, որ փոքր ես, ուզում ես հեռանաս մամայիս, պապայիս, հետո որ մեծանում ես, մի տարի հասնում, որ ուզում ես ավելի մոտիկանաս։ Ես այդ ժամանակ, այդ տարիքն եմ։ So, ես էլ իմ սարն է, քո սարն է։ Իմ սարս է, ես եմ գնել այս սար, այս 5 միլիոնները կատակման։ Բայց չէ, ես, you know, ուզում ենք լուր տեղ, որ երեխաները կարողանան խաղան, you know, ես rock and roll եմ, բայց կյանքս հիմա rock and roll չեմ, բեմի վրա մյուզիկ գրելու ժամանակ, այդ ժամանակ այո, բայց… Ամենահայտնի մարդը դու ես այստեղ հարևանների մեջ, թե ունես հայտնի հարևաններ։ Համեստ լինեմ, ասեմ հա։ Բայց երբ որ գալիս եմ, երեխեքը վազում են մեջ-մեջ հետներից։ Բանա, մի քիչ խոխմայա։ Բայց հիմա սովորել են security guard-ն այո մայ հետերից, մի հատ հայտը գայ Արմենա ունեմ։ Արմենին բարեմ ասում, բարև ես։ Thank you very much, ես երեխեքիս։ Խաղում են ստեղ ուրախ, ես որ գալիս եմ, գիտեն որ ստեղ եմ ապրում, սո իրանք են նայում։ Շավոյս, նոր տարուն Հայաստանում գիտես, մարդիկ տնից տուն են գնում, շնորհավորում, այստեղ այդպիսի բան կա, գալու են հյուրեր այստեղ։ Կարող է մեր տունը չգան, բայց մենք, որ ապրում ենք մամայիս, պապայիս աղի հետ, գալիս էին սաղնդե, սաղ մեր ինտանախիստուն են գալիս։ Ամենայն դեպս մենք Շավարշի հետ միշտ մասնակցել։ Հա, այո, մի անգամ էլ անջատվա բան դեղ հիվանդ էի, ոկե, ասեմ պատմությունը, առաջին անգամ է կյանքիսպես ես բան այն, ես կխմը մի ստեղ ընդել, չէ, հայինք հիմա, այմա նստա, մի դեղ էի, նայքույրա ինչ է, դեղ էի խմը, որտև գրիպ էի, արա մի հատ թակել, մի հատ, անջատվա, չեմ հիշում գիշեր, չէ, մեկ է նկարներ եմ տեսնում, խայտարակ, սրա այդ սենց, ինչ էր, շատ խոխմա է այդ նկարները։ Նման էր Մալչիշնիկ Վեգես։ Հենգովրի պես էր, բայց մենակ երեք ժամ տվեց, սենց մի անգամի զարդնա ժամա մեկ անց կես էր, ասի 12 անցավ, էլ ումպղ չեմ խմելու, ասեցի, բայց նոր արժատ բերեց ինձ, ինձ, you know, պետք է բերեր, գիտես,
Ծմեր պապիկին մինչև որ տարիքն ես հավատացե, թե հիմա էլ դեռ հավատում ես։ Գիտես մինչև որ տարիքն եմ հավատում, օքեյ, մինչև հիմա երեխաների համար հավատում եմ, որտեղ մեկը կա, որտեղ լսում է ձեզի եւ ուզում է լավ երեխի կլնեք, եւ ձեզի լավ նվերներ կբերի, մենակ լավ երեխի կերեք։ Ես մի անգամ ինձ հիմա ես երեխաների ակաժերը փակեք, ծնողներ։ Մի անգամ ինչ որ հիշում եմ Հայաստանը, ես 4 տարեկան էի, 4 ու կես, որտեղ փոխվեցի, գնա, նո, Ռոմ, Ռոմից New York, New York-ից Los Angeles, so շատ 4-ից մինչև 5-ը ճանապարհին տեղ եմ եղել, հա։ Որ բանարես կյանքս վերջը, you know, հիմա 4-5 օրից 4-5 տեղ եմ եղել, you know։ Բայց մի նոր տարի էր, Ձմեր բաբիկ եկավ մեր տուն, սաղինը վերները տալիս, ես էն ստանդեղ եկավ ինձի, մեր տունն է, չէ, եկավ ինձի, սենց աշկերիս նայում է, ինչ ես ուզում Շավոլո ջան, ասի էսի պապա սարը, ասի հոգիր է երևաց երմա, ասի ոնց թե իչ ասեմ մամային, ասեմ որ պապաս, Ձմեր պապին է, ասի չիմացա որ հակնված է Ձմեր պապի պես, ասի պապաս է Ձմեր պապի, ինչ լավ պապա ունեմ, դու եղել ես Ձմեր պապի, թե, հա եղել եմ քանի այս տարի ես եմ, որովհետև դու նաև արտիստ ես, ֆիլմերում ես նկարում, այո շատ արդեմ, գնանք ներս, գնանք ներս, ուզում ես միացնենք, հիմա էսի ստուդիոս չի, հետո դեզի ստուդիո կտանեմ, որտեղ ամեն ինչ ես որ անում եմ այնտեղ, հիմա կտանեմ դեզի միացնենք, որ գիտարներ ես բաներ, սա կխոսանք մի քիչ, ցանկանում ենք բակը տեսնել եւ տեսնենք ինչ տուն է, այո, ինչ կուզես ցույց կտաս, հետո կգնանք ստուդիո, լա, օքեյ, եկեք, եկեք, այսի մեր ասենք backyard-ն է, ոնց են ասում, հիմա մի քիչ մարախուղի պես է, բայց սի սմոգն է, գիտես, ուզում եմ ասել շատ հաճույք է այստեղ ապրել, որտեղ ձայն չկա, այդ այն ձի կարևորը, որտեղ ոչ միայն ձայն չկա, մասիսն է երևում, չէ, Արարատը, յա, այս ամենը չէ, մաս Ֆիջի, բան, ամեն տեղ ասես, նայես այնտեղ բանա, Ճապոնիա է, ասես, ինքը սի մաս Ֆիջի, այստեղ նայես Արարատ մասիսը կա, ուր ուզես, այնտեղ Հոլիվուդի հետևն ենք, ճիշտ, տեսնում ես այդ կետը վերևը, այո, այդ դրա մյուս կողմը Հոլիվուդ սայնն է, ճիշտ ներքևը, ինչպիսին է Լոս Անջելեսը քեզ համար, շատ լավ, թերություններ ունի, թե միայն ունի թերություններ, վատ կողմեր ունի, որոնք են, շատ վատ, լավ լավ Հոլիվուդը լսել եք, չէ, այդ իսկ վատ Թաքսիսը թիվ մեր ալբոմը խայտարակությունն է այս աշխարհի, այլ մի այս երկրի ներողություն, բայց լավ բաներ կա, չէ, շատ լավ բաներ կա, մենակ դրա համար ես որ այդ նոր ալբոմն եմ արել, չէ, Ռիզայի բանի հետ, այդ ալբոմը խոսում եմ ես լավ բաների մասին, չեմ խոսում նեգատիվ, ամեն մարդ ոնց են, ոնց ասեմ, բացական բանալի, եւ լավ բանի մասին խոսենք, որ լավ լինի, հենց որ երեխաներ ունեցած մտածեցի ես երեխին վատ բաներ եք սովորացնում, վեսի վատ է, այնի վատ է, այս գավառմանը վատ է, այդի վատ է, այս կա վատությունը կա, բայց լավությունն է կա, թող իմանան որ լավությունը կա, եւ մեր future-ը ոնց են ասում, ապագան, ապագան ավելի լավ կլինի, պոզիտիվ լինի, ոնց ասեմ, իրական, այո, դեսա իմ բանը սա թարգմանիչ սա ես Էդգարը ջիգերը, բայց շատ լավ տիրապետում ես հայերենին, կեցես ներողություն, շնորհակալություն, դեսա ներողություն, այդի քաթար եք այդտեղ, չէ, նորմալ է քաթանելու բան չէ, գիտեմ ոչ շատ լավ նաև տիրապետում է արևելա հայերեն եւ արևմտա հայերեն լեզու են իհարկե, որտեղ պապաս Կիպրոսից է, մամասը Երևանից, ես Երևանում ծնվել, Կոմիտաս, Էդգարը իմանալը շատ մեծ բան է, այդ 39 տարեկան մարդուն որ այստեղ է մեծացել, բայց պապաս արև մտա հայերն են խոսում, մամաս արևելը հայերը։ Շավարժ Երևանում չես պատրաստում տուն գնել։ Հա։ Եթե այնտեղ կարողանամ գնամ, ինչ կան որ ուզում եմ, այո, ինչու՞ չէ։ Բայց հիմա ու հիմա այստեղ եմ, երեխաներս եմ պատրաստում։ Բայց պարտադիր չէ, չէ՞ որ այսպիսի տուն լինի։ Սենց էսի հենց էսի բախտավոր եք, որ սենց տեղը մտանք։ Էսի չէ իմ, ես սենց լյուքս բամը չէի փնտրում։ Ես դες մեկը չեմ ինձի պետքի այդ կան, որ ինձ ուրախացնի, եթե երեխեքս ուրախ են, իրանց, you know, գնանք ներս, տեսնենք ինչ ունես ցույց տալու, ուզում եմ ասել, որ իմ ուրախությունը ուրիշների ուրախությունն է, so գիտես, եկեք, եսի, you know, իմ շքինես կթավ, ես ու էր գրված, so իրանը Սոնյա է, չէ, այո, իմ ազը Շավը է, երեխուս աննե Շավոյ է, մույս աննե փոքրի աննե Հայկոյ է, բայց առաջի հերթին, որ իրանք դիմավորում եք,
որ դիմա ոնց միտ մեն հանդիպում եք որ հանդիպեցինք իմանանք որ մենք սոսո ենք սոնյա դաժան շավո դաժան սոսո սրանց մենք դուք ինչ եք սոսո սոսո հիմա սոսո դարձան հետո սոսո հո դարձան սա դրամա լեսի բդի էջ տենք մոտը սենց եկեք եկեք ներս էսի մի սենյակն որ ես նախ իվարաջ ուզում ենք հենց այստեղից սկսել հետաքրքիր է շատ Այսպես վերանորոգված եղել է այս տունը, թե չէ, վերանորոգել եք եւ տեղափոխվել։ Կես ու կես, կես ու կես։ Վերևը կար, այս ներքևին Իտալիայից է դրված, այս քարը, այս սա քարը, սո ներքը տվեցինք, այս վերևը նույնը։ Ես որտեղ ածվել է։ Ես որտեղ ես շատ եմ ներք արդ։ Գիտես որ ներքի չէ, ինոսի իմ կարող եք լավը չլինեմ, բայց բան ունեմ, գիտես սերը ունեմ։ Եվ ասի շատ ցույց կնի, եւ շատ ցույց ունեն լեղա։ Հիմա այս բանը փոխենք, հավ կնի։ Իսկ որքան ժամանակ է տանը անցկացնում։ Օրվա մեծ մասը տանն ես, թե։ Օրվա մեծ, օքեյ, երբ որ աշխատում եմ, շատ ժամեր եմ աշխատում, հետո 2-3 օր տունն եմ։ Այս սիստեմի հետ չես, որ ես իմ բաներս դիրեկտ կամ պրոդյուս կամ ինչ որ որ ստուդիոս որ պետք գնանք հետո, որ ես պիտի տանեմ։ Եթե այ այնտեղ եմ որ ես շատ եմ աշխատում որ գնում եմ այնտեղ երկրորդ տունն է երկրորդ տունը սա այնտեղ կապնա երբ որ սկսում եմ կապնաված եմ ասես չեմ կարում թողեմ որտեղ է բանը սա passion-ը սա չէ so մի հատ փոքր էստեղ ունեմ որ հիմա մի քիչ թափթփած է բայց մեծը պիտի տանեմ ձեզի so կամ այնտեղ եմ կամ այստեղ եմ ուրիշ կամ էլ երեխի կամ բանից հետ բան եմ անում ուզում ես ամենահետաքրքիր վայրերը այս տան մեզ ցույց տուր եւ կգնանք ստուդիո շատ կա բայց հիմա պատրաստ չէի որ գանք մեր տունը սա տեսնեք սա 20-ն կա չստամ էսի մի քանի գիտարներ ասեն որ տունը կսիրեմ նվագել էդի նորա էսի շատ հինա 62 թիվը էսի ինձ համար ձերքով են սարքել էդը ձերքով քանի գիտար ունես հիշում ես մի 130 քանի կարող ա 140-ի մոտ։ Հիմա կարող է 140-ի մոտ, այո։ Հիմա սա ստորեջում եմ դրել, որտեղ տեղ չկա դնելու։ Այդ ստուդիոս է կտեսնենք, այնտեղ է մի 10-20 հատ կա, բայց հետո սա ամեն ինչ էս ամպլերից մետերից փոքրներ 50-60 հատ ունեմ։ Ես տեսնում եմ, որ քեզ համար երևի այս գիտարն է կարևոր, որովհետև խաչ է կախված։ Այո, շատ կարևոր գիտար։ Էդի ես առաջին երգերս եմ գրել այս սրա վրա եւ սա ինձ շատ կարևոր է։ Էսի մեր մեր դիզայնն այս ինչ որ հակել եմ ինչպես ձեր դիզայնը մեր կոմպանիան նոր կոմպանիա քերոս հետ բացել անոնս Sinister Sola Sinister Sola by Shavo SSS website-ը շուտով պետք է բացվի սա you know ես շատ խաչքար եմ սիրում որ գնացի Երևան առաջին անգամ մեծ եղա ժամանակս ոչ այո տարիքով եղա ժամանակս ես շատ հուզված շատ որտեվ է դի մայրիկս հայրիկս ա գիտես չի գնացել հետ գալուցս որ 4-5 տարեկանից so ամեն ինչ հուզվածում է կամ ուրախությունից է հուզում կամ տխրությունից է հուզում որ տեսնում է երեխի կրչեն հիվանդ երեխի փողոցները կամ տեսնում է մեկը մերսեդեսա քշու մեկը հետանի չի կարում քշի մեջտեղը չկա շատ բան եղա գիտես ասացի ես ուզում եմ բան անեմ եթե սրանից հետ փող գա ինձի պիտի մա դերմը բացեմ Երևանում ուզում եմ իմանալ ու երեխի համար որ չեն կարա որ տուն տեղ տուն ունեն բայց տեղ չունեն որ խաղան ուտելու տեղ չունեն ու մենակ ուտելա չի խաղալու տեղ որ հանգիստ ունեն որ զրկված են հիմա փողոցներն ավտոկարա խփիրան դա դերմը կարան գնան որ խաղան պինգ-պոնգ խաղան ինչ ուզեն վիդեո գեյմ խաղան ուրախ լինեն հետո տուն գնան ծնողի հետ լինեն եւ ուրախ լինեն ծնողի հետ Գիտես, դա շատ կա, եթե երեխին 10 օրվա մեջ ուրախություն վերջը դուք եք իրան ձեր ուրախությունը։ Ես դա շատ։ Իսկ մեր Հայաստանը էլ պետք է մի բան անել, որ այդ երեխաների մի քիչ հոգնա։ Ինչ աթոռ է։ Հա, այս աթոռը չէ, շատ օրիգինալ աթոռ է եւ մենակ 4 հատ կա աշխարի մեջ այս սրանից եւ ան 3 հում մոտ է, գիտես։ Չէ։ Չեմ ան, բայց Ամերիկայի նախագահի մոտ է մեկը։ Բան, Օբաման 3 հատ ունի, ես եմ մի հատ կատակվան։ Բայց Օբամայի քինը մի հատ ունի։ Մի հատ փողոցի վրա քշում եմ, եկա տեսա էսի դուրս, ասի էսի չա։ Մի անգամից կայնա, տեսա որ այդքան է սուղ չեր, you know։ Ասացի դա տերմը կնստի տոնես մեջ էսի։ Այդքան սուղ չեր, ինչքան սուղ է։ Մի քանի հարդ արել, այդքան է բան։ Որովհետև ասացի ով եմ,
Ինքը ինձ ճանաչեց, որ ասես, նա շատ ճանաչվող էս բամենես, ով էս։ Ես չեմ միշտ ուզում ասեմ սիստեմային տղան եմ ես, ման ասեց, այդ խումբի մեջ էս, որ սա հայ տղեկ է։ Ասեցի, ինքը շատ ճանաչեց, ասաց, որ քեզի իմ գինովս կտամ։ Սո ինչ որ գինով ինքն այն պետք է առել, այդ գինով տվեց, որտեղ 1200 դոլար դրել։ Գիտես, 1200 դոլար ես չէի դի վճարելու մի հատ աթխորի վրա։ Բայց 3-400 դոլարով ասացի ինչու չառեն, նա զինատորը եւ ամեն ինչ իսկական ավրեն։ Շատ գեղեցիկ է։ Ես գիտարս եմ խոսամ։ Եսի 1929-ից է։ Շատ ես ասանից չեմ ասում, եթե կա էլ աշխարհի մեջ։ Նա է տեսնում ես վրեն, եթե նա ես այդ սրանք սա տարիներ են։ Տարիներ։ Բարձը։ Եվ երբ որ հին գիտար ես առնում կամ հին բամն ես առնում, ուրեմն այդ օգտագործված բամնա եւ այնենց լավ երգեր են դրա մեջ կարող անցել, կարող անես լավ երգեր են գրել այդ գիտարների հետ, որ քոքո վրա է գալիս։ Հետո սաղից նորս էսա գիտարա էլի։ Վերջին գիտարը, հա։ Ես բասիստ եմ, գիտես, բայց ես առաջին գիտարիստ եմ, ասում եմ։ Դու որ բասիստ ես, նաեւ ֆիլմերում ես խաղում։ Այ, բայց առաջին ես գիտարիստ եի 11 տարեկանից։ Հետո բասիստ դարձա 19-20 տարեկանին։ Սա կարծում եմ մենակ բասիստ եմ, բայց ես ավելի գիտարի վրա եմ նվագում իմ երգերս կամ հորինում իմ երգերս։ Հետո բասի եմ տանում։ Սա էսի նոր շինեցին ինձի համար, շատ սիրում գիտարա։ Շավարշ, ինչը ստիպեց, որ նվագես։ Եթե հարցը ճիշտ եմ դալիս։ Ճիշտ ես դալիս, բայց լավ պատասխան չունեմ, որովհետև ինք ես բամ ինձ չասեց արա, արդեն ասում էր իմ հինը տատիկս, օղրմածիկ, յայիկս, ասում եմ, ինձ ասում էր, ինչ որ լավ ես, որ զգում ես, որ դրա մեջ լավ ես, դրա հետևից գնա, որտեղ արդեն դու սաղից լավ ես, սո արդեն առաջ ես, եթե պրակտիս անես, ամեն լավը կլնես, էդի ականից օղ եմ արել, էդի միշտ ասում էր, ականից օղ արա, որտեղ մույսը մտնում է, հելնում է, օղ է մնում է, էդի օղ մնաց դեզի, ասում եմ, սո ինչ որ զգացել եմ, որ լավ եմ հետը, հետևել եմ, դրա համար հիմա դուք իմ տունս եք, ինձ հետ խոսում եք, և կարող եմ բացատրեմ ձեզ ես բաները։ Սա էսի անպայման նոր ալբոմի վրա մի քանի երգ մը գգրի էս գիտարը, եւ պետք է հանեմ էսի, տանեմ ստուդիոն, որ ձեզի պտանեմ, ցույց տամ, ոնց եմ գրում, ինչ ոնց եմ անում, ստեղից ավելի հետաքրքիր է շատ իմ ստուդիոս։ Եսի տանը սա, գիտես։ Լավ, ես ցանկանում եմ 1-2 մրցանակ ցույց տաս։ Այն սենյակում ես տեսել եմ, որ հետաքրքիր մրցանակներ ունես, ցույց տաս, մի փոքր մեկնաբանես եւ գնանք ստուդիո։ Օկեյ, բայց այդ սենյակի մեջ հիմա թափթփա։ Որ երկու երեխա ունեմ։ Սա մի հատ շուտ մանցնենք վերև նկարի։ Ահա։ Էսի վերևը ինչ է կարել է վերև բարձանալ։ Չէ, վերևը մեր սենյակն է։ Երեխի սենյակն է, բամը չկա ուրիշ։ Ես մասը երեխաների սենյակն է, ես իմ մեջ աշա սենյակն է լինելու շուտով։ Այդ կան չեմ վերև դնում իմ հաղթանակներս, բայց ունեմ սաղը, ստեղ մի 30-ատ ունեմ, մույս տունս, որ հիմա պետի ծախեմ, ընդեղ է մի 40-ատ ունեմ, ուր ինչ ասեմ։ Սա բոլոր մրցանակներում է, պլատինեի էսի է սաղից մեծը, որը ստացանք։ Առաջին խումբ էինք, որ աշխարհի մեջ 2 հատ ալբոմ ունեցանք, որ number 1 գնաց մի տարվա մեջ։ Առաջին խումբ էինք, սովորեն գրել են System makes Billboard history։ Ահա։ As a System of a Down, the first rock band in chart history to debut 2 number 1 new studio albums in a calendar year. So առաջինն է։ Եվ շատ հպարտ եմ։ Հայաստանում ինչ-որ մրցանակ ստացել ես երբևէ։ Եթե ստացել եմ, ես չեմ անում։ Հո, գիտես ինչ եմ ստացել։ Freedom Award-ը ստացա, Edika Tristam Zezi, եվ մի հատ Mentorship Award-ը ստացա, որտեղ երեխաների հետ եմ շատ խոսում, իրանց ուզում եմ։ Մի խոսքով, վաստակավոր ժողովրդական արտիստ չես Հայաստանում։ Կարամ լինեմ, բայց ավելի ուզում եմ ես լինեմ, եթե… Ինչքով շատ ավելի այնքան գործունեություն է ծավալում, որ դրա ժամանակ… Հա, և ես այնքան ուզում եմ գնամ Հայաստան նվագեմ, որ մի քիչ է խորեմ, որ հետ չեմ ընդնե գնացել, որտեղ
You know, գիտեմ Սերժ նա գնացել, բայց ինքը երկի չէ, կարա մենակ գնա երկի։ Ես բասիս, գիտարիս, այնպես չեմ կարա մենակ գնամ երկեմ իմ, չէ ուզում տենց անել, ուզում սիստեմով գնա, ուզում սիստեմով գնամ Հայաստան առաջին անգամս։ So, երբ որ լինի, պետք է գանք, you know, բայց ես շատ պատրաստ եմ, արդեն սա ճանապարհը պատրաստ է ընդեղի գնալու։ Ճամփուկներ պատրաստ են։ Այս ջահը այսպես մնալու է ցածր, որ չէ, չէ, այստեղ սեղան պատրաստ է, նիպտի վերև ավելի գա։ Հիմա դրել ենք այստեղ հենց այնպես, բայց մարտի գալիս է թաղ թուղ, խտնվում են, նա դեռ ասում միանց եք ասից, ես կողմից անցեք։ Երբ որ ապրում էր Երևանում այդ տունը հիշում ես։ Այո, երբ որ գնացինք, գնացի եւ մեր հարևանի դուրը խփեցի եւ նույն հարևանն էր վայ մի հուզվել, լացել, որ տեսավ մամայիս տեսա։ Որ թաղան ասում էր։ Կոմիտաս փողոցը չեմ Կոմիտասի վրա։ Կոմիտասի վրա, հա։ Եվ մա ծեր գնիկ էր, բայց այդ ժամանակ ծեր չէր, ոչ ոչ մեր ին բաներ, բժիշկ էր։ Եվ որ մեզի բաումները լում իրան էինք զանգում, վազում էր, գալիս էր, օգնում էր մեզի, ճիշտ Հայաստանը ոնց է, ամեն մարդ իրան կօգնի, երկ օգնի, ստեղի պես չի, որ պետք է հոսպիտալ գնաս, բան։ Այնտեղ էլ մրցանակներ ունեի, նկարահանենք եւ բայց այն շատ ուզում ես ընդմիջենք հենց այնտեղ նկար։ Այո։ Ինչ ունենք այստեղ։ Այստեղ ունենք առաջ է CMTV Award-ը, որ Եվրոպայում ենք հաղթել։ Այսի գերմանական եւ եվրոպական Grammy-ա։ Այսի անգլիացա, UK, ստացանք Best International Live Act, որ live նվագելուց ամենալավը։ Այդ դիվերջին եմ թողում։ Այսի ինդի են տվել, որ Ոй, вот я երախանի հետ միշտ խոսում եմ AGB-ից-ա։ Բանա, you know, որ օգտվում եմ երախաների համար։ Բարեգործության համար։ Այո, բարեգործության համար տվին, դա շատ հպարտ է, որ ստացա էսի։ Էս է մեր Grammy-ն այստեղ։ Էսի ամենակարևորը։ Ամենակարևորն է ուրիշների աչքին։ Իմ աչքին էսի շատ կարևոր է ավելի, բայց էսի սաղին ավելի աչքը խախտում, որ ունեմ սրանից, որտեղ շատ մարդիկ չունեն սրանից։ Եվ հպարտ եմ, սաղեց է սաղի համար հպարտ եմ, ուրիշ բաներ եմ ունեմ, մենակ չեմ դնում ամեն ինչս վերև, գիտես չեմ ուզում երևա, որ ես ես ինչ եմ, ինչ եմ։ Եվ ճիշտ ասած պետք ավելացնեմ շավոյի համար, որ իրա միջոցով, շավոյի միջոցով ես հնարավորություն ստացա այստեղ գործունեությունը ծավալեմ, մնամ երաժշտության մեջ, քանի որ ճիշտ է ասում շավարշը, որ եթե կա տաղանդ, եթե կա նպատակ, ապա գործունեությունը հաստատ իրա ճիշտ նպատակին կծառայի առաջերթին մարդկանց համար եւ իշնորի շավարշի այդ հնարավորությունը եւ մնացած այլ հնարավորությունները միացան անգները մեր առաջ դռներ բացած։ Պատրաստ ենք գնալու ստուդիո։ Դուք պատրաստ եք, ես միշտ պատրաստ եմ։ Մենք պատրաստ ենք, ես հասկացանք, որ այստեղ դեռ ավարտուն չէ ամեն ինչ, երևի 1-2 տարի անցնի մենք կգանք Լեովին կնկարանենք այս տունը։ Ընդմիջենք եւ ես պետք է ներկայացնեմ մեր գործընկերներին։ Okay, so ես պատրաստ եմ։ Ու գնանք։ Ու գնանք միանգամից, հետո մեկ ու մեկ այդ ավտոն նստելու է, թե ես եւ Էդգարը քշենք հետներից ես եկեք։ Կտեսնենք։ Ոնց որ ուզում եք։ Okay, դուք որոշեք, մենք հիմա մի 2 րոպեից ես ներկայացնեմ մեր գործընկերներին։ Եղա։ Շավո։ Այո, տրամադրությունը ինչպես է։ Հիմա ուրախ։ Որովհետև տնից փախար։ Տնը փախնելը չի, ստուդիոս հասա։ Ստուդիոս իմ կինս եւ երեխաներս առաջից փաշտնն են։ Բայց էսի երկրորդ տունն է։ Երկրորդը սա հի, բայց Սահյանքս առաջինն է եղել, այսօր։ Եվ որ մտում եմ մի քիչ փշակաղում եմ։ Ծարի մտնանք։ Այ այ մտնանք ասի, մտնանք արի։ Մտնենք։ Մտնենք արա։ Էսի սակոնա, էսի ջիգերսա։ Սակո ասամ եմ բարև։ Բարև, ոնց եք։ Նե։ Լավ։ Դուրը վիճ բացի պիտի գնա, հիվանդա մի քիչ։ Thanks, Սակ։ Եկեք։ Եկեք դերս։ Այստեղ շատ սենյակներ կան, սա խումբերը այստեղ պարապում են, այ 29, 28-ը։ Ես վերևն եմ։ Ես ինձ պենթհաուս եմ տվել, այսա։ Միշտ վերև ես ձգտում։ Եթե վերևը չլնեմ, ներքևը կլնեմ, ավելի վերև լինեմ։ Okay, Սակ ջան։ Thank you. Հա, ես կբացեմ մույսը, ուզում ես թե պետք է վերև հնես։ You want to go up and up top on or should I do it? Are you sure? Okay, եկեք երեք։ Well, հիմա հելնում ենք Աստիաները, ես իմ սենյակս է։ Ստե մի քիչ
սիրած բաներ եմ դրել, որ տոնի պես է լինի, գիտարներ խալիով, եսի սաղից, one of my favorite horror movies, you know, the Black Label, տեսնում ես, Black Label, այդի միատ բանից, կլաբից գողացանք, սաքոն էր կարտանք, ասի սաքոն էր, այդի ուզում ստուդիո, ստուդիո սեկավ, մի շապատի ստուդիո սեր, հետո ստեղ word my word, ես կա, հետո առաջի այդին Beatles-ը, որդ եթե Beatles-ը չներ մենք չենք լնի, եվ մայնք ոնց այստեղ, մակուրը, մենք իտե, շատ մակուրը. Արվեստանոցում երայշտի մոտ կարվե մակուր չլնի. Ես մակուր չեղ է, երբ եք, եկեք, ես էր իմ ստուդիոսը, որդ, ինչ ասեմ, կարանք մաս-մասը սկսենք։ Մաս-մաս սկսեցինք, կամ ամենա հետարքիր վայրից։ Այդի ամեն, միա սպասիլը։ Մի պահ ընդմիջենք։ Ընդմիջենք, որտե պետք ամ այդ տղուս հետ մետ խոս համարը։ Շառունակենք։ Շառունակենք։ Շառունակ չասեմ երկրորդ տունը սա, բայց էսիա, որ ինձի կարող ասնումա ինչ-որ սրտիս մեջ կար, դուրս հանեմ արդիստիկով ստեղծագործի ձևով, հինո, դիջեի ասենք հետը, ես ամեն ինչ կարամ նվակ եմ, հետի չեմ ասում, որ ինձի մետ ասնեմ, բայց փոքր ժամանակ բան, վլամինկո գիտարիստ էր և առաջի գիտարը տվեն ինձ 11 տարեկանից, ամեն շապատ գալիս, երկու շապատ եկավ, մի որ շապատը, մի հատ քոր ծույստրած, երկու քոր, արդեն եվ որ երորդ անգամ մեկա, սա քոր դերը գիտեի, որտև մի հատ մեգզին բացեցի, ես ծանկանում եմ այս մասից սկսենք, դավիտ պիտի խնդրեմ հենց այստեղից սկսենք, Արմենիա, որտեղից կես? Եսի մեզի Մոսկվայում, որ նվագեցինք System of Down-ի հետ, եսի բեմ կցեցին ինձի, հենց կովրա կցեցին? Իմ կոմս կցին, ես որտև ես, որ նայեք մեզի բեմի վրա, իրանք երկում են, միշտ մեկրովոնի դիմաստ են, ես եմ, որ կարամ վազոզ եմ, ես անեմ են անեմ, 20 տարեկանից ետ եմ, 15 տարեկանից ետ եմ, բայց խումբի մեջ, իմ մասը սկցեցին, որ վեկալա սենց արեզի սա գժվան, եվ որ մի հատ երկը վերջացավ, գնացի փոխվա մարմին ես պշակաղվավ, սաղ, ոնց ասել, ոնց բացատ, պետ չէ բացատ եմ, դուք կարակ հասկանակ, ով որ տենց ժամանակա կարա հասկանա ինչ-որ ասում եմ, որ ինչ հապարտ ես ասգում, որ քո ժողովուրդը ձեզի հարգումա և սիրումա, այդի ինձի շատ կարևորա, շատ ոգևորում աշատ, շատ այդ եմ ուզում ասեմ, ոգև... Հոսքով քո դրոշը, քո հպարտությունն է։ Այդի անգլերնը ասում են, it's an understatement, այդի դրանից 1000 անգամ ավել, Ինչ այստեղ? Եսի ուրի սենյակա, եսի կարևոր սենյակա։ Սենյակի մասին չեմ խոսում, այստեղ ինչ որ մի բան կա, 50 կիլոյի միշտ։ Եսի մեկը տվետ ինձի, չեմ ան ուրդից եկավ, կարդեց է մեջ բան կարա, կամ շակար, կամ պապերոզի, թբեկո։ Դա ուրախության համար է, թե հենց այնպես շախված։ Սո, եսի կարվոր չի, մի խոսքով ենքան բաներ կա, որ ավելի կարվորական թե հետի։ Աստեղ պտի փոխ եմ շտով, պտի նատա դիվան դլեմ, ջուր մուր, ինչ որ ուզես, ընենց եմ շինել, որ էստեղ, որ եվ մի հատ ընգերոր եմ Սաքոյի հանը, որ սիստմը վաղադի, որ մեզ շուգր երկը կա, որ հագարագան բայց միտ է դրակուլան։
Հիմա Dracula, Frankenstein, King Kong, այդ հին կինոներն են, որ սկսել այդ thriller, scary, չասեմ վախմանի, thriller, կինոները, Սարսափ ֆիլմ է։ Սարսափ, բայց առաջիններն է, գիտես։ Կլասիկա է։ Կլասիկ։ Եվ էդի որ նայում եմ, ասում եմ, մենք է կլասիկ կլինի։ Էդի նայում էդի բակուիտ նայում, այդ սևը տեսնենք, ասեմ, որ էդի վատ է, հավ ունի, բայց ես իրա նայում եմ, որ ոնց են սևերը այդ մասից հասել է այս մասը, որ հիմա ավելի հարգ ունեն, հարգվում են, ավելի չանսեր ունեն, բան, եւ իմ պարտներս Ռիզան է Ութեն Քլանից, եւ Աշխարհահռչակ ինքը կինոներ Babylon ID համար շավարշ ստեղծագործություն գրեց եւ հրավիրեց Ռզային եւ ծայնագրեց եւ Vin Diesel-ն է խաղում այդ ստեղծագործությունը։ Հա, Vin Diesel-ը Hans Zimmer-ով որ Ջիվանին դերեց Ամերիկա եւ ես Gladiator-ը։ Gladiator-ը ես որ մտա առաջի հետի որ առաջին անգամ որ իրան ծանոթացա, ասես իրան ես հլա ինչ որ եմ սիստեմով դան եմ գրեմի եմ ստացել, ենեմ ստացել, ես հլը երեխա եմ, ես հպարտ եմ մեկ այն ժողովրդին, որ տաղանդ ունեն եւ այդ տաղանդով աշխատում են եւ լավ են անում մարդու համար, եւ այս մարդը տես մեկնա Օսկար ստացել, հայ մի հատ հայինա գտել մեր Ջիվանին եւ գնացել է Հայաստանից բերելա, որ իր կինոների մեջ լինի, այդ հպարտությունը մեր ազգի համար։ Եվ որ ներս մտա ասաց, եկավ իմ երկրորդ սիրած, ամենն աշխարհի երկրորդ սիրած հայես։ Ասի խի երկրորդ։ Ասաց, որտե առաջինը Ջիվանն է։ Ասացի, ուրեմն կարամ հասկանամ հետը եւ ընդունեմ։ Բացանք այդ դուրը գնանք ներս։ Այդքան բան չի հիմա, չկա դեռ։ Ինչ կա այնտեղ։ Okay, այդ որ սակոն ասում եմ, ինքը դմկահար չի, բայց մերսի ստուդանի։ Գնանք ներս տեսնենք։ Բայց պետք է բացատրեմ ինչա։ Ներսը կբացատրես։ Կարվենք մի հատ, արի։ Okay, so իրան էս սենյակ դեմ տվել, որ ինքը հիմա դմբուկա պատրաստում, պատրաստում, ստեղծում ինքը իրան։ Իր ձեռքերով։ Իր ձեռքերով, իմ դմբուկներս ինքն աշինել։ So էս սենյակ իրան եմ տվել։ Կարելի է, չէ՞ ասես։ Եկեք, կարող է չլինի շատ լույսը ստեղ, բայց նայ, մայ փոքր սենյակա, բայց տեսա, like, it's on Այստեղ պատրաստում են թմբուկներ։ Այստեղ պատրաստում են դամբուկներ, նայ էսի նորա ներկել ազգում եմ։ Նա ինչ ջիգար։ Տաղանդավոր մեկնա որ ինքը չէր իմանում որ ինքը տաղան տենց ուներ, եւ ես որ տվի է սենյակ իրանը սկսավ եւ кайֆ եկավ։ Սիրում եմ որ լավ մարդերին օգնեմ, որ լավ մեկը կա օգնեմ, նայ դես սկսելա նոր ռնդել։ Ամեն Իմա ուրիշ ինչ ասեմ, հետո վակյում անում ինձ համար։ Մեկ-մեկ է վակյում անում ես ինձ։ Իմ դմբուկները սարսափում եւ վակյում անում։ Ինչ ասեմ, այդ, you know։ Ես ինչա, ասում եմ, սենց ադը։ Էսի նայ, վայ, էսի շատ լավ որ չտեսանք, նայ։ Էսի մեր առաջի, որ Souls արեցինք, որ 2004-ին հայերի մասին ապրի 24-ին Greek Theater-ն այս ախստորագրված խումբից ես պահեցի եսի պետք գնալ մեկին, ասացի ես պետք է այսի ունենամ, եսի շատ կարևոր բան է ինձ համար, որ հիմա տեսա մի քիչ փշակակ բան ներողոթ, հա եսը պետք է տեղ մտնենք, արի հիմա տեղ մտնենք, արի այ հելնենք էս սենյակից, որ վերջ այստեղ ամեն ինչ բարձր, եսի հա ամեն ինչ բարձր, այստեղ իր աշխատելու տեղն է, հիմա այստեղից գնանք ինչ որ ինձ համար սարքելա, Վայ դու դեսա երագույնը։ Հիմա գնանք ինչ որ ինձ ցույց տամ ոնց է սարքել։ Գնացին։ Եկեք, օքեյ։ Էսել։ Էսել իմ ստուդիոս, իմ մասերս։ Էդի։ Էդ սենյակը հիմա, դեթե կտես տամ ուզում ես։ Էդի բանա, երկելուս բան։ Isolation, isolation room-ը։ Զայնագրման խցիկն է։ Զայնագրման խցիկ։ Այո, ճիշտ ես։ Էսի ուր դնեմ որ լավ է։ Դու Էդգար դու ես որոշի դիգար։ Դու որոշի։ Էսի նոր գիտարը սա որ դեզի կցույց տամ։ Նայեմ էլ էս սենյակը ոնց է հեղը։ Վայ։ Նա էս է փոքր սենյակա։ Էս էլ ստեղ եթե մեկ ուզում ա երկի, չեք միացել, որտե մեկը չի երկի մի քանի ամիս։ Բայց ստեղ է, սենց եթե ուզում ենք ձայնագրենք, մենակ գիտար կամ մենակ բեյս, որ զգում ես արդեն, որ մտանք ստեղ ձայնը ուրիշ ձևի է, չկա։ Ահա, հատուկ ձայնի համար սենյակ։ Ոն արձագանք չէ, արձագանք չկա, վայ, այդ խոսքը որտից հանեցի։
Նայնա մեկ ուսացված է սենյակը, որպեսզի ճիշտ ձայն գրի։ Որ ճիշտ, այստեղ է մի հատ փոքր որ թմբուկներ են։ Դամ փոքր նաշինել ինձ համար, որ գամըստեղ այստեղ կարողանամ անեմ, եթե չեմ ուզում ուրիշ ձայն լսվի։ Ինչ ասեմ, էս էսը իմ արտը սա։ Էսի իտալալում կտայս մենակենը, վրեն բամը չկար մի հատ կլավում էր։ Էս սրա համար ես պետք է թիկետ առնեի, որ Իտալիայից Ամերիկա հետ դերեմ, կարծես թե մարդա։ Կողքդ նստեր։ Կողքս նստեր, իմ Իտալիայի գրֆրենդս էր էսի։ Սովոր բերեցի տուն, սկսա նկարել, սկսա երկեր դնել, և երկերով էս ամեն գույ, ամեն ինչ որ տեսնում ես, երկի մաս է։ Պարզ է։ Որ լսում եմ բամը, և էս փոքները չապստիկով եմ արել դանակներով, պատարակաղներով, նա ես երեսը տեսնում ես, և էտ այմ արդս, մյուզիկ, մյուզիկ, ինո Սերժն էլ հիմա անում լսել եմ, և տեսա բաներ, լավ, շատ խոսացել ենք իրար հետ, շատ հիտարնել է այդ ճանդարը, ճակատագրին արժանացել, այդ է նույնը արեցի, բայց էսի կարծեցը, այդ սրա հետ կան հպարտ չէ, որտե շատ արեցի, էսի մի անգ, եթե ես վրայի արտակները չդնեի ավելի սիրուն կը, սո պետի էսի փոխեմ մի քիչ, բայց ժամանակ չեմ կտա։ Աշխատանքային պրոցեսի մեջ։ Շատ այմ արել, մեկ-մեկ դժվարությունն է, երկով և ներկով և խոսքով, դժվարն է հանելը, կարա շատ դնես, եթե տաղանդ ունես, կարաս այնքան գրես, այնքան գրես, որ զիբիլ դառնա, պետք է մի քիչ հանես, որ երկը կամ ներկը դուրս հելնի, ակարծես թե սրա վրա շատ եմ ներ դրել։ Շատ զգացողություն մասին։ Հա, էդի շատ դժվար է, որ այդ արտիստ ես, կարաս գնվագես, կարաս դնես, բայց հանելն է դժվարը, մասերը հանելը։ Շավոն, ինձ հետաքրքիր է, ինչպես կբնութագրես ինքդ քեզ, ով է Շավոն։ Ոնց ասեմ քեզ, դժվար հարցում է, որ ես բացատրեմ, արի դստիս դուրս հելնենք, որ բացատրեմ, կարող է մտածում միջև էս ժամանակ, բայց Շավոն են մեկնա, որ… Լավ սկսեցիր։ Ընտանեկասեր, հայրենասեր, դեսա նույն ժամանակ ասինք, հայրենասեր, և հետի չեմ ասում, որ դուք հայ բան եք, ինո… Ու այնքան հայրենասեր ես, որ Եվրոպա կարծեմ չես կաղանում գնալ հիմա։ Որ գնում եմ, պետք է ուրիշ տեղը Թուրքիայից արդյոք բանից վրեց չանցնենք, որտեղ… Օտանավը Թուրքիայի վրայով պետք է չթռնի։ Չեն կարա, էդի միկեշ պոլիտիկլ բան է, չեմ ուզում ասեմ, բայց մեր շատ վտանգավոր է մեր համար, ուզում ենք Թուրքա գնանք, բայց մեզի չեն թողել, մեզի չեն ասել, որ կարանք քեզի պաշտպանենք ընդեղ, քեզի կարան բան տանեն, որ սխալ խոսք ես ասել իրանց մարդ, you know, իրանց մասին, Աթմենների մասին, Թալաթ Փաշայի մասին, սխալ բան ասես, քեզի կկոտորեն ընդեղ, տեսել եք Midnight Express կինան, նույն բանը մեզ կլինի, և պետի լիներ մի անգամ, և չգնացինք, և այդ խումբը, որ գնաց մեզից առաջ, ասես լավա, որ չեկակ, որտեղ սաղ եկել էին օդանավի մեջ, չեին թողե սաղ հելնեն, ասել են system of down, մեր անունները հրացաններով, մենք չկայինք օդանավի մեջ, ասված տվեց, նայց, ասես մի գնացեք, որ այդ խումբ եկավ հետ իրենց Իտալիայում տեսանկելի, ասեցին ճիշտ էիք, որ չեկակ։ Որովհետև յուրաքանչյուր անգամ ցեղասպանության վերաբերյալ հիշեցնելիս, յուրաքանչյուր համեր, համաշխարհային տուրի ժամանակ, Շավոն խոսում և մյուս անդամները խմբի միշտ բարձր են պահում։ Չենք վախենում խոսքեր ասենք, ինչ որ ասենք, որ ճիշտ է, այդ է, որ իրանց գժվաստում է, իրանք ուզում են European, you know… Թողնենք այդ թեման, հասկանալ է։ Բայց ասեմ, ուզում են մտնեն հետի, և չեն թողում European Union-ի մեջ մտնեն, որով ասում են պետք ասեք, որ պետք ընդունեք, որ մեր ջարդը դար եղել է, և որ չեն ընդունում, չեն թողում, և մեր վրայն կադղում, որտեղ մենք ինք խոսում իրանց մասի, իտեղ մենք չխոսայինք, ուրիշները չեին խոսա։ Իրանց խոսքը պրեզիդենտների խոսքից ավելի հեռու է գնում։ Որտեղ շատ ուրիշ։ Ինչ ես նվագելու մեզ համար այստեղ։ Ինչ եք ուզում նվագեմ։ Հայկական ինչ-որ մի թեմա։ Հայկական ես
Հիմա հիմա ինձի բան է տալիս։ Մի հատ ջուր խմեմ։ Ես փոխանցեմ քեզ։ Եթե կարակ ուրախ եմ։ Արոնո կարամ գիտարը նվագեմ, կարամ հիմա դամբուկ մնացած նվագել եմ մի քիչ։ Քիչ հետո շահունակ ցույց տան ստեղծագործությունը, որ Ռզայի հետ կփորձեմ։ Դրանք ամեն կնվագեմ մի քիչ, որ նայ մեկ ինչ եմ նվագի, հա, մեկը չի մանում, այնպես բաներ դերձի կնվագեմ, որ խոսքով էքսկլյուզիվ է։ Էքսկլյուզիվ բաներ կտամ ձեզ։ Խոսենք մի փոքր քո ընտանիքի մասին, որտեղ ծանոթացար կնոջդ հետ։ Ես եմ կինս ընկերով, մի հատ ընկեր կար, որ նույն ընկեր ունենք, որ նկարիչ էր։ Իրան շատ հյուրներ տեսար եւ ուզում էր Իրանը այդ ձևով, you know, կոմպյուտերներով, բաներով հանդիպեցինք իրար։ Ես չէի իմանում, որ հայ է, բայց երբ որ տեսա Իրան առաջին անգամ, ասացի սրան պետք է ամուսնանան ես, ոչ իմանալով, ոչ հայ է, ոչ բան։ Ասի ես իմ կինս է լինելու։ Եվ որ ծանոթացա հայերեն խոսած հետո, սիրտս կայնավ, որ հայ աղջիկ է, որտեվ ես դարում էլ, որ ես դանն եմ էլ, արդեն մի քիչ ոնց են ասում, լավ խոսքը արդեն բան է եղել, որ չեմ հուսահատվել էի, որ հուսահատվել, եթե մեկը հայ աղջիկը ինձ միշտ տեսնի, ես նոր դանը տալու հերոս չեն նայլու, նորմալ մեկը, նորմալ, ուզում եմ ինձ տեսնեն նորմալ մեկը եւ ինձ սիրեն իմ համար։ Բայց ի՞նչ բան է նորմալ, ոչ ոք չի ասե որն է նորմալ։ Օրինակ քո այս մորուքը նորմալ է։ Ոչ, ինձ համար այո։ Քո համար այո, այո։ Ես պատկերացնում եմ, եթե Հայաստանում փողոցում քայլես, հայտարարներ եւ եղել է ինձ։ Ինչ է եղել։ Իմ մամայս պապայս վաններ anniversary ones and us almost it's an order։ Հայաստանում էի։ Չէ, բան Metallica-ի հետ tour ենք, բան Եվրոպայ ենք։ So իրան սաղ ընտանիքից տարա Հայաստան, որտեղ հենց ընտանիք ունենք, այնտեղ եւ իրանց ուզում եմ բարևեմ եւ ասում։ Բարեկամներ։ Շատ բարեկամներ ունենք, այնտեղ որտեղ, you know, տեղացի տղեկն ամուսնացած եւ այնտեղ են հլը եւ հարգում եմ էտի։ Մի խոսքով հայ տղաները գրեկությունը իրենց փողոցում ցույց տվել են մորուքի հետ։ Ես քայլում եմ մի գիշեր, այնտեղ մեկ էլ լսեցի հետեւից սրա վիճակը նայեր, ասես հիմա ես լսում եմ մենակ եւ ժպիտ ունեմ ձեզ, որտեղ չեն տեսնում ինձ, հրապարակի մոտնենք։ Մեկ էլ ես բան ասեց, մի հատ քֆուր տվեց, որ քֆուրը տվեց, ես աչքերս կարմրացավ, սենց կրակ տեսա, նայեցի, ասացի ասից ով է հայ, սենց հայկական, Հայաստանի, ես չեմ մոռացել հայերենս եւ չեմ էլ երբեք մոռանա, իմ տղես ավելի լավ հայերեն խոսում, քան թանկ անգլերեն։ Ասացի դուք հայ վիճակ չունեք, ասացի ես եմ, որ հայ վիճակ ունեմ, որ կարամ խոսամ ձեզ սենց, ասի հայ վիճակը այն է, որ սրտի մեջ եւ գլխի մեջ է եւ անկեղծ սրտում հոգու մեջ, հոգու մեջ է, ասացի ես կարամ մստից մորուք ունենամ, ասացի կարամ մստից մազ ունենամ, ասացի կարող ես բան, կարող քիթ չունենամ, ասացի կարող աչքեր չունենամ, ասացի այդ ուրեմն հայ չեմ, ասացի գնա մի քիչ մի հատ երես լավա, մի քիչ հարբած, ասացի ներողություն քաշի 20 քայլել, լսեցի վայ, այդ երա հայեր արա, ասես զարմացած, մի հատ է պատմություն կա, օրվա մեջ էր մամայիս, պապայիս, եղբորս հետ քայլում ենք, մի հատ գնում էինք տեղը, որ ուտենք, շատ ծանոթված տեղ է, չեմ, բայց չեմ անում անունը, որ ասես աստճաններ կա, հետո աստճաններ, ուր է դի, որ աստճաններ, հետո ասես շատ բարձր, օքեյ, ընդից ընդե մի հատ մամայի պապա ծնող կարի փոքր երեխա է, ասես որ ես քայ մեկը կողքից քայլեցինք, մեկը ասեց երեխին, ասեց բան, you know, ճանաչեց ինձ, բայց մի 11 տարեկան էր, 12-ը, շատ cute բան էր ինձ, ասեց մամ, պապ, սիստեմը, պապան ասեց մի հատ խփած գլխին, ասեց էշի պիտի լինես սիստեմ, սիստեմը հերիքա քայլի, like ինչ գործ ունեն այստեղ երեխեր, հետո մալ տեսավ, ես էլ քարի պես կայնա, գնամ խոսամ, չխոսամ արդեն գնացի, բայց ինչ բան մնաց այդ իմ վրաս, որ ճանաչեց, ճանաչեց ասելը գներ, ասես ոստեր, շատ մոմենտ, լավ մոմենտ էր, anyways, գիտեք նվաճում այնա, որ ես է DJ-ը, սորի, եւ ընդհանրապես ես վերջի ժամանակները շատ ընկղմվել DJ-ական աշխարհի մեջ, նույնիսկ ունեցել համերներ, DJ-ական սեթեր ներկացել, մեծ խանդավառությամբ ընդունվել է։ Ես քո թույլտվության կարող եմ սահանել եւ մեկնաբանի, այո, ինչ է, էսի
Երբ որ ասացի հայրենասերեմ եւ էսի սարքել են ինձ համար որ երբ որ փոխում եմ ալբոմս ով որ կսա գիտի որ ես հայ եմ հետո կոմպյուտերներ եկավ փոխեց սա գեյմը խաղը բան կոմպյուտերներով պետք է հիմա կոմպյուտերս հանեցի ասացի մի հատ հին ալբոմներս բերեմ Եվ տեսա որ մամայիս papայիս հին ալբոմները կային Ռուսաստանից Beatles-ի Abbey Road-ը կար ռուսերենով գրված այդ դրան կոլեկտորը բան սա դրա սկս բերեցի սա սկսա էլի ասի մի հատ նայեմ հլա ոնց եմ ալբոմներով վերի Եվ որոշեցի որ էսի պետք է լինի իմ նոր բանս չի ամեն մարդ կոմպյուտերով են գնում ես պիտի ալբոմներով գնամ ասեմ որ ես հիններից եմ Old school. In the old school, and two neck in this as they evolve. You have make a chianum, so he wants us to sing. Sense. I mean, it's awesome, I don't know. Karoga, I'm a chessirek, Karoga. Shot higher can for us, it's շատ աշխարհի մեջ մարդիկ կան որ չեն սիրի ամերիկան, բայց ես որ սիրում եմ անում եմ, ինձի բան չի, եթե մեկը սիրի չէ սիրի, ինչ որ սիրի դա սա անում եմ։ Հիմա ուզում եք բան անեմ։ Դեմը որոշենք էլ, ես էսի վրես նոր կծիկ։ Բասի, պետք ազգան որ ինչ որը որնա։ Okay, it's a shot. Տարիներա չեմ նվագել։ Երկու ալբոմ է իր հետ անվագում Դեսա ռեսի գնաց Messi's kısab. Edgar et Karas and this Mickey Zayla bat et Eddie. Water. Love it. Շնորհակալություն այս հատվածում
շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ։ Էդի հավես էր։ Էդա իմ գիտարսա, էդա մորոցի։ Իսկ այստեղ ինչ կարող ես անել այս հատվածում։ Եթե մյուզիկալներ հետ կնվագեի։ Ես ինձ իմ կոմպանիս մի հատ շավո սկսավ շինել պրակտիս ամպ, ամպլիֆայեր։ Ես իմ մորուքս է։ Կավ այդ մորուքիդ գաղտնիքը կասես, ինչու անընդհատ քեզ հետ այդ մորուքը, ինչ է նշանակում, կասես։ Օքե, հիմա, որ փոքր էի, մամաս բամը էր ինձ ասել։ Միշտ հայկական կինոներ էի նայում իրանց հետ։ Եվ Ֆրունզիկին էի շատ սիրում։ Մհեր Մկրտչյանին։ Մհեր Մկրտչյան, ես գիտեմ իրան Ֆրունզիկ։ Եվ ունես մի քիթ մուներ, Ժերար Դեպարդոյի բաներ, գետնակցել, փողոցի մեջ նակցել։ Եվ լսեցի, որ ասի, խիչի, ես գիտեմ, որ օպերացիան հիմա կթվում, որ ասոչ եթե ինքը փոխի իր քիթը, Ֆրունզիկը չի լինի։ Եվ ինքն էլ ասել լսել մեթի ուրիշ ինտերվյուի մեջ, եթե քիթը փոխեմ, ես Ֆրունզիկը չեմ լինի։ Եվ էսի կդրեցի միջավստեղս էր, ասես, բայց առանց ուզելու էլ չսկսած չթրաշել ես մազը, սովորություն էր եղել, որ ամեն տեղ թրաշեմ, բացի ես մազը, սա կամաց-կամաց սկսավ էլ կարոլելի։ Եվ… Շավոն առանց այդ մորուքի շավոն չէ։ Շավոն եմ, ես շավոն շավոյ է, բայց սիստեմի մեջ ես իմ, հինո, բանստա, ինչ ասեմ հիմա։ Քո բարեմաղթանքը մեր հայրենակիցներին և կարծում եմ կշնորհավորես Սամանորի կապակցությամբ։ Անպայման, բայց անգլերենով կարամ ասեմ, թե հայերենով զուզա։ Հայերենով ցանկալի։ Կարամ ասեմ շնորհավոր նոր տարի։ Եվ Սուրբ Ծնունդ։ Եվ Սուրբ Ծնունդ, անպայման, շնորհավոր նոր տարի և Սուրբ Ծնունդ։ Անգլերենով պետք է ասեմ Happy New Year, Merry Christmas։ Եվ ուզում եմ ամենին լավ տարի, նոր տարի, որ ասում եմ նոր, ինչ որ վատ է, մնա հին տալ, թող մնա, ինչ որ գալիս է, դու ես կոնտրոլանում, լավացրու, սո, մորացի վերջ հետըդ, ոնց ուզում եմ հայրենով ասեմ, չեմ կարում, Նայր դեպի հաջորդ օրվան եւ ավելի անգլերենով ասեմ, անգլերենով կասեմ, թե over գիտի անգլերեն, թող թարգմանի, թող գնա dictionary.com, okay, ասեմ, your past is your negative, the future is what you make it. If you make it positive, you make yourself positive, and you make your family and your life positive. So if you think positive, it will become positive. Thank you. I love you, and I thank everybody. Շնորհակալություն քեզ, բոլորը կարծում եմ հասկացան։ Թող հասկանան, ասում եմ, որ ձեր ձերքն է։ Մտածեք լավի մասին եւ կկանչեք լավը։ Մտածեք եւ լավ եղեք, երեխաներին լավ սովորացրեք։ Ամեն վատ բաների մասին եւ լավ բաների մասին, որ ամենը իմանան։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ ժողովուրդ։ Ուրախ եմ։ Բայ-բայ։ Այսպիսի հայեր շատ են անհրաժեշտ մեզ։ Մեզ մնում է միայն ավելացնել շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Հատուկ ձեզ համար Լոս Անջելեսից Դավիթ եւ Սուրենն էին։ Առայժմ։